Բարև ձեզ, եթերում 911 հաղորդաշարն է։ Քաղաքացիական պաշտպանության համաշխարհային օրվա արդիվ արտակարգ իրավիճակների նախարարությունն անցկացրել է հատուկ տակտիկական ուսումնավարժություններ, գործնական և ուսումնական պարապմունքներ հանրապետության ամբողջ տարածքում։ Արագածոտը, Արարատ, Կոտայք, Գեղարքունիք, Լոռի, Տավուշ, Սյունիք։ Այս և մնացած մյուս մարզերում արտակարգ իրավիճակների նախարարությունը մարտ ամսվա ընթացքում քաղաքացիական պաշտպանության համաշխարհային օրվա արդիվ անցկացրել է ցուցադրական հատուկ տակտիկական ուսումնավարժություններ, գործնական և ուսումնական պարապմունքներ։ Մարտ ամսվա ընթացքում նախատեսել ենք նմանատիպ միջոցառումներ հենց քաղաքացիական պաշտպանության օրվա հետ կապված, և այդ միջոցառումները հիմնականում անց ենք կացնելու մեր բարձրագույն ուսումնական հաստատություններում, դպրոցում և նաև նմանատիպ այլ վայրերում, որպեսզի մեր քաղաքացիներին կարողանանք սովորեցնել տարային աղետի դեպքում կամ օդային տագնապի դեպքում, երկրաշարժի դեպքում վարքականումները, և նրանց նաև ցուցադրելով այս մեր կողմից իրականացված միջոցառումների ժամանակ ցուցադրելով արդեն պրակտիկ օրինակներով նրանց կարողանանք ուսուցանել։ Ցուցադրական հատուկ տակտիկական ուսումնավարժություն է անցկացվել նաև Հերացու անվան Երևանի պետական բժշկական համալսարանում քաղաքացիական պաշտպանության միջոցառումների կազմակերպումը և իրականացումը հակառակորդի հարձակման դեպքում թեմայով։ Միջոցառումը ավելի մոտ էր արդեն իրական պայմաններին, մարզային վարչության պետերի խորհրդակցության ժամանակ տրված ստուցումի համաձայն, որ միջոցառումները լինեն առավել մոտ իրական պայմաններին, որպեսզի մենք ինքներս հասկանանք, որտեղ ինչ կարգով պետք է հետագայում նաև արձագանքելու դեպքում ինչ միջոցառումներ կատարենք։ Ըստ սցենարի, պաշտպանության նախարարության հակաօդային պաշտպանության օպերատիվ հերթապահից տեղեկությունը ստացվել, որ Հայաստանի օդային սահմանը հատել է հակառակորդի 4 ռմբակոծիչ ինքնաթիռ։ Վարժանքը մեկնարկել է օդային տագնապազդանշանով։ Մինչ փրկարարների դեպքի վայր հասնելը, համալսարանի քաղաքացիական պաշտպանության կազմավորումներն իրականացրել են առաջին արձագանքումը։ Սկսվել է աշխատակիցների և ուսանողների տարահանման և պատսպարման գործընթացը վարչական շենքի պատսպարանում և նկուղներում։ Ուսումնավարժանքին նախատեսված էր 3 տեղամաս, տեղամասում հիմնականում ցուցադրվեցին փրկարարական աշխատանքներ, տուժածների տարահանում, տարատեղում, բուն ուսումնական նպատակը դա ներգրաված գերատեսչությունների պատարոսան մակարդակը ստուգելը և հիմնականում տալ գործտական ունակություններ և ընտրություններ։ Լոպեներ անց դեպքի վայրին ժամանել արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության ուժերը։ Անմիջապես սկսվել են փրկարարական աշխատանքները, ծավալվել ղեկավարման օպերատիվ շտաբ համալսարանի պատասխանատուների ներգրավմամբ։ Վարժանքին ներգրավվել են փրկարար ծառայության ստորաբաժանումները, ոստիկանության բարեկային ծառայությունը, շտաբ օգնություն, Վեոլիա ջուր, Երևան գազ և Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունները, նաև համալսարանից դասախոսական և ուսանողական կազմը, քաղաքացիական պաշտպանության կազմավորումները։ Ուսումնական բուն նպատակը դա սերտ համագործակցության կազմակերպումներ և գնահատում եմ լավ, քանի որ բոլոր ներգրաված ուժերը տրված խնդիրները ժամանակին կատարեցին և կարողացան հաստատ առաջադրված խնդիրների կատարմանը, այսինքն մենք մեր առաջ դրված նպատակները իրագործեցինք։ Վարժանքի շրջանակում իրականացվել է տարածքի արգելափակում և երթևեկության սահմանափակում։ Փլատակներում մնացած մեքենաներից դուրս են բերել մարդկանց փրկարարական, մեխանիկական և հիդրավլիկ գործիքների օգտագործմամբ։ Նրանց առաջին բուժօգնությունը ցուցաբերել է բժշկական ապահովման վարչության հերթապահ բուժանձնակազմը, այնուհետև տուժածներին հասնել շտաբ օգնությանը։ Սակրավորական խումբը սահմանազատել է հարակից տարածքը հայտնաբերված զինամթերքից, սահմանելով անվտանգ գոտի։ Երևանի փրկարարական վարչության հրշեջ փրկարարական ջոկատների ավտոսանդուղքի անձնակազմն իրականացրել է 4-րդ և 5-րդ հարկից ուսանողների տարահանման և հրդեհաշիջման աշխատանքներ։ Վարժանքին հետևել են արտակարգ իրավիճակների և կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարներ Անդրանիկ Փիլոյանը և Վահրամ Դումանյանը, Երևանի քաղաքապետ Հրաչյա Սարգսյանը, համալսարանի ռեկտոր Արմեն Մուրադյանը, փրկարար ծառայության տնօրեն Արմեն Գասպարյանը և այլ հյուրեր։ Կարծես թե կան զուգահեռներ բժշկության և փրկարարների միջև, և այդ առումով կարծում եմ, որ բժշկական համալսարանը իր կառույցներում պարտադիր ներգրավվածություն ունի ոչ միայն որպես վարչական միավոր,
քաղաքացիական քաղաքապաշտպանության ծառայությունը, այլ որպես ամբիոնական աշխատանք, ակադեմիական հարթակներ, որտեղ որ ամփոփվում են հաջողություններն ու բացողումները, որտեղ որ նոր առարությունները եւ կադրեր են ձևավորվում, պետք է այսպիսի ուսումնավարժությունները անցնեն ամենաբարձր մոտեցված իրական պատկերին, ուրեմն կատարումով, հաշվի առնելով, որ մենք յուրաքանչյուր պահի կարող ենք հայտնվել նման իրավիճակում եւ վերջին տարիներին թե համաճարակաբանական, թե պատերազմի հետևանքով, թե առհասարակ սեյսմիկ ակտիվ գոտում գտնվելով, մենք յուրաքանչյուր պահի պետք է պատրաստ լինենք այս հարցերը լուծելու։ Անհրաժեշտ բոլոր գործողություններից հետո տեղամասի ղեկավարը զեկուցել է փրկարարական աշխատանքների ավարտի եւ հրդեհի մեկուսացման մասին։ Ուսումնավարժության ղեկավարը գնահատել է գործողությունները, նշելով թերությունները, տվել հանձնարարականներ դրանց վերացման ուղղությամբ եւ հայտարարել ուսումնավարժության ավարտի մասին։ Ուսումնավարժանքից հետո արտակարգ իրավիճակների նախարար Անդրանիկ Փիլոյանը կառույցի հետ արդյունավետ համագործակցության եւ ջանքերի մեկտեղման համար պատվոգրել է հասնել բուհի մի շարք աշխատակիցների, իսկ ռեկտոր Արմեն Մուրադյանին պարգևատրել համագործակցության հանուն փրկության մեդալով։ Մեկնարկել են արտակարգ իրավիճակների նախարարի մարզային շրջայցերը։ Նպատակն է տեղում քննարկել մարզային փրկարարական վարչությունների, հրշեջ փրկարարական ջոկատների անստակազմի աշխատանքային խնդիրները, լուծման հնարավորությունները։ Մարզային փրկարարական ջոկատներում արկախնդիրներին եւ պահանջմունքներին տեղում ծանոթանալու նպատակով արտակարգ իրավիճակների նախարար Անդրանիկ Փիլոյանը սկսել է մարզային շրջայցեր։ Նախարարն այցելել է Լոռու մարզ։ Նախարարին ուղեկցել են Լոռու մարզ պետարամ Խաչատրյանը, արտակարգ իրավիճակների նախարարի առաջին տեղակալ Արմեն Փամբուխչյանը, փրկարար ծառայության տնօրեն Արմեն Գասպարյանը, Լոռու մարզային փրկարարական վարչության պետ Սերոբ Գաբրիելյանը եւ այլոք։ Լոռու մարզային այցելությունը իհարկե շարունակություն էր մարզային այցելությունների։ Գիտեք, որ ես նախորդ իմ այցելության ժամանակ գտնվել եմ Արագածոտնի մարզում, նաև Կոտայքի մարզում, հաջորդը դա Լոռու մարզն էր եւ դա նաև շարունակական է լինելու, իհարկե բոլոր մարզային կառույցները նույնպես այցելություններ են ունենալու, քանի որ մեկ տարի առաջ այդ այցելությունից հետո ես կուզենայի տեսնել ինչ փոփոխություններ կա, բնականաբար նաև իմ աջակցության ինչ խնդիրներ ունենք, որպեսզի ես կարողանամ նաև աջակցել մեր հրկարար ծառայության աշխատակիցներին, ինչպես շենքային պայմանների, այնպես նաև այլ խնդիրների առումով։ Լոռու մարզային փրկարարական վարչությունից հետո գերատեսչության ղեկավար կազմն այցելել է Վանաձոր 1, Գուգարքի, Ստեփանավանի, Օձունի և Թումանյանի հրշեջ փրկարարական ջոկատներ, տեղում ծանոթանալով անձնակազմի պատրաստվածությանը, աշխատանքային պայմաններին, գույքային և տեխնիկական հագեցվածությանը։ Նախարարը տեղում կատարել է շենքային պայմանների կարիքների գնահատում, տվել համապատասխան հանձնարարականներ։ Նախագծման աշխատանքների ավարտից հետո կմեկնարկի Ստեփանավանի հրշեջ փրկարարական ջոկատի համար նոր մասնաշենքի կառուցումը։ Լոռու մարզի այցելության ժամանակ մենք մի քանի հարցեր կարողացանք տեղում նաև ֆիքսել, խնդիրներ, որոնք որ բարձրացվեցին մեր տեղի մարզային վարչության աշխատակիցների կողմից, տեղական ինքնակառավարման մարմինների կողմից եւ նաեւ փոխհամաձայնեցրեցինք տեղական ինքնակառավարման մարմինների հետ մեր փրկարար ծառայության աշխատակիցների աշխատանքային ռեժիմները եւ պլանները։ Մարզային այցի ընթացքում արտակարգ իրավիճակների եւ մարզային կառույցների ղեկավարները հետեւել են նաեւ ռուս-հայկական մարդասիրական արձագանքման կենտրոնի կողմից Վանաձորի թիվ 1 հրշեջ փրկարարական ջոկատում անցկացվող ճանապարհատրանսպորտային պատահարների ժամանակ փրկարարական աշխատանքներում կիրառվող տեխնոլոգիաները եւ վթարափրկարարական աշխատանքներում կիրառվող գործիքների շահագործման անվտանգությունը թեմայով ցուցադրական վարժանքին։ Մայրաքաղաքում եւ մարզերում հաշվառված պատսպարանների վիճակը ներկայացնելու 911 հաղորդաշարի ծրագիրը շարունակվում է։ Մեր նկարահանող խումբը եղել է Արմավիրում։ Ազդարում, որին անմիջապես հաջորդում են տարահանման և պատսպարման գործողությունները։ Արմավիրի մարզի բնակիչները գիտեն, որ շչակի համապատասխան ազդանշանը լսելուն պես պետք է շտապել պատսպարաններ։
առանձնատների, բնակելի շենքերի, դպրոցների և այլ հաստատությունների նկուղային հարկերը, որոնք արտակարգ իրավիճակներում ծառայում են որպես թաքստոցներ, շատ հաճախ լցված են լինում աղբով և անպետք իրերով, արձանագրել է մեր նկարահանող խումբը։ Ինչպես է լուծվում այդ խնդիրը, մարզային փրկարարական վարչության և տեղական ինքնակառավարման մարմինների համապատասխան բաժնի աշխատակիցները պարբերաբար զուգայցեր են իրականացնում։ Բնակչության պաշտպանության բաժնի կողմից համայնքների կազմակերպությունների ներկայացուցիչների հետ համատեղ իրականացվում է բազմաբնակարան շենքերի մասնավոր տների կազմակերպությունների նկուղային հարկերի ուսումնասիրություններ։ Այդ ուսումնասիրությունների ժամանակ հատուկ ուշադրություն է դարձվում նկուղի որպես պաշտպանական կառույցի ինժեներատեխնիկական սահմանված նորմերին համապատասխանելիությունը, բնակչության պատասպարման հնարավորությունները, ինչպես նաև ընդհանուր սանիտարական վիճակը։ Պարբերաբար մենք ԱԻՆ-ի աշխատակիցների հետ գնում ենք բազմաբնակարան բնակելի շենքերի նկուղները, ստուգում ենք վիճակը և աշխատում ենք մեր քաղաքապետարանի բարեկարգման տնօրինության ուժերով մաքրման աշխատանքներ ենք իրականացնում։ Ներկայիս վիճակում մաքրման աշխատանքները ընթացքի մեջ են և աշխատում ենք բերել պատշաճ վիճակի։ Արձանագրված թերությունները ներկայացվում են համայնքների և կազմակերպությունների ղեկավարներին, հնարավորինս արագ թերությունները վերացնելու համար։ Եթե գտնվում են թերություններ և տվյալ կազմակերպության կամ համայնքի կողմից դրանք վերացվել են, մենք կրկնակի այցելություններ ենք իրականացնում նշված նկուղները և դրա հիման վրա տալիս ենք մեր կարծիքը, պատրաստ է, թե ոչ նկուղը հետագայում զեկուցում ենք բերկար ծառայության գաղ պաշտպանության վարչություն։ Պատկան մարմինների հորդորով նկուղները մշտապես մաքուր և պատրաստ վիճակում են պահվում, փաստում են որոշ շենքերի բնակիչներ։ ԱԻՆ-ի և քաղաքապետարանի հորդորով մենք մաքրել ենք նկուղները, ասված ոչ անի, եթե պատերազմ լինի կամ ուրիշ մի վատ դեպք, մենք տեղափոխենք նկուղներում։ Մենք տարածքը մաքրել ենք, որպեսի հետագայում պատրաստ լինի ապաստարանի համար։ Շատ հաճախ դպրոցի նկուղը թաքստոց է հանդիսանում ոչ միայն դպրոցի աշակերտների և աշխատակազմի համար, այլ նաև բնակիչների։ Ունենք 139 բազմաբնակարան բնակելի շենք, 63 բազմաբնակարան բնակելի շենքեր ունեն նկուղ։ Մնացած բազմաբնակարան բնակելի շենքերի բնակիչներին մենք ամրագրել ենք դպրոցների, մանկապարտեզների, հասարակական կառույցների, պետական կառույցների նկուղային հարկերում պատսպարվելու համար։ Մասնագետները նշում են, որ իրենց կատարած աշխատանքն արդյունավետ չի լինի, եթե բնակիչները ևս պատասխանատվությամբ չմոտենան հարցին։ Բազմաբնակարան շենքերում խնդիրներն ավելի քիչ են, սակայն առանձնատներում դրանց պակասը չկա։ Սեփականատիրոջ իրավունքով բնակիչն ինքն է որոշում, ինչպես տնօրինել նկուղային հարկը, հաճախ մոռանալով սեփական անվտանգության մասին։ Շաբաթվա արտակարգ դեպքերի մանրամասները Քրոնիկոնում։ Այն թվականի փետրվարի 24-ից մարտի 2-ից անցած ժամանակահատվածում արտակարգ իրավիճակների նախարարության ճգնաժամային կառավարման ազգային կենտրոնում գրանցվել է 475 դեպք պատահար, որից 237-ը արտակարգ, այդ թվում 161 հրդեհ, զոհվել է 2, տուժել 1 քաղաքացի, 48 ճանապարհատրանսպորտային պատահար, զոհվել է 6, տուժել 72 քաղաքացի, 13 թունավորման դեպք, զոհվել է 1, տուժել 19 քաղաքացի, կենցաղային դեպքերը 149 դեպք, հայտնաբերվել է 5 քաղաքացու դիպ, ինքնասպանության 3 դեպք, ինքնասպանության փորձի 8 դեպք, տուժել է 3 քաղաքացի, 23 տրանսպորտային միջոցի արգելափակման դեպք, երբ հրշեջ փրկարարները արգելափակումից դուրս են բերել 24 տրանսպորտային միջոց և օգնություն են ցուցաբերել 46 քաղաքացու։ Որոնք են հակարդային անվտանգության կանոնները, ինչ անել և որ գործողություններն են արգելվում հրդեհի ժամանակ, մանրամասները տեսանյութում։ Միշտ պետք է հիշել հակահրդեհային անվտանգության հետևյալ կանոնները։ Բնակարանում չօգտագործել բաց կրակ, մասնավորապես, չխաղալ լուցկիներով և կրակվարիչներով, չծխել անկողնում, հագուստը չչորացնել կրակի մոտ, մոմեր չվարել դյուրավար և արագ բռնկվող նյութերի, գույքի հարևանությամբ, չօգտագործել ինքնաշեն էլեկտրասարքավորումներ,
մեկ վարդակից չմնացնել մի քանի էլեկտրասարքավորում, որոնք կարող են լինել բարձր հզորությամբ. Տանը ցանկալի է ունենալ կրակմարիչ, առաջնային հրդեհաշիջման միջոցներ. Ածխաթթվային կրակմարիչներով կարելի է մարել բոլոր տեսակի այրվող նյութերը, նույնիսկ լարման տակ գտնվող էլեկտրասարքավորումները. Լարման տակ գտնվող էլեկտրասարքավորումները չի կարելի մարել ջրով կամ փրփրային էլեկտրակրակմարիչով, քանի որ կարող է հոսանքահարվել։ Պետք է անջատել էլեկտրասնուցումից, այնուհետև մարել։ Հրդեհվող տարածք մուտք գործելիս դուռը պետք է բացել դանդաղ և անպայման կանգնել դռան մոտ, այն դիտարկելով որպես պաշտպանիչ վահան։ Հրդեհի ժամանակ ծուխը ավելի վտանգավոր է, քան կրակը։ Շնչառության դժվարանալու դեպքում կքանստած կամ սողալով պետք է շարժվել դեպի ելքը, քանի որ ներքևում ծուխը ավելի քիչ է։ Ուժեղ ծխի դեպքում պետք է շնչել թրջած կտորի միջոցով։ Հրդեհի ժամանակ չի կարելի թաքնվել վարակույների ետևում, պահարաններում, սեղանների և մահճակալների տակ։ Պահպանեք հրդեհային անվտանգության կանոնները։ Այսօրվա համար այսքանը, հետևեք 911 հաղորդաշարին յուրաքանչյուր ուրբաթ առաջինի լրատվական ալիքի եթերում։